որ ելույթս մաքսիմում կորեկտ առնելու, որովհետև ես մեր քաղաքի ազգաբնակության հարգում եմ, ու հարգում եմ այն տված քվեն, որ ներկայացնում այսօր այս ամբիոնից։ Եթե որոշենք տակը պարկելուց խոսանք, մի քանի հատ ворց հաստատ կճարվի, որովհետև մի քանի հոգի ворցերի տակով անցել է։ Ուրեմն ուշադրի լսեք, հարցերի հարգելի գործընկերներ, այն որ ստերից մարդ ելույթ է ունենում, այդ մարդը հետո չի կարա հետապնդվի իր ասածների համար։ Եթե կարա հակադարձի ինչ-որ մեկը, թող գա ստեղից քաղաքակիր ձևով հակադարձի։ Մի քանի հատ օրինակներ կարամ բերեմ, որ ես այդ իմ ասածը պահել եմ։ Օրինակ Սարգսյան Պավելը, հիշեք ամիսներ առաջ, որ ցիտեց վարչապետի խոսքերը, թե իբրև թե նախկինները թափթփուկ են։ Նախկիններից ինչ-որ մեկը հակադարձել է իրան, որ ինքն է թափթփուկը, ոչ թե նախկիններն են թափթփուկ։ Եկեք մարդկային ձևով խոսանք։ Մարդ, ով ներկայացնում է քաղաքական պաշտոն, իր հայտարարությունները պետք է դիտարկվեն քաղաքական հայտարարություններ, իր կուսակցության կամ իր անձնական դիրքորոշումը։ Ինչ վերաբերվում է նախագծին, նախագծին կողմ եմ պարզ մի պատճառով։ Ինքս եղել եմ զինված ուժերի, ծառայել եմ զինված ուժերում։ Մի պարզ բան գիտեմ, եթե այստեղ ծառայել եք զինված ուժերում, ու բոլորից կարակ ասեք են հանճարեղ պլանը, որ 25,000 հոգի շրջափակման մեջ ալնում, պատերազմը քանի հազար հոգով են անում, 25,000 հոգի շրջափակումը որն է, 5 հոգի են, թե 10 հոգի են, որ շրջափակման մեջ են, 25 հոգին Արցախը ի սկզբանե առանց պատերազմի շրջափակման մեջ էր, իր կողմից Արցախի հանրապետությունը սահմանակիցներ Ադրբեջանի հանրապետության հետ, ասենք շրջափակման մեջ էր Արցախը, տանք պրծնենք։ Կամ ես ամբիոնից մի անգամ ասել եմ, մենք ոչ մեկս, համենայն դեպս ինքս, չենք մեղադրում այսօրվա իշխանություններին, թե խի պատերազմը կանգնացրեցին։ Ես ինքս մեղադրում եմ, թե երկիրը ինչի համար այսօր եկավ հասավ։ Գիտեք ինչի համար։ Եվ ընտրությունների ժամանակ ժողովուրդը ամեն ինչ ձեր հետ կապել էր, ամեն ինչ։ Մեր հայատներում էլ մեզի կրեցիք, մեր պատզեզներում էլ մեզի կրեցիք, որտեղ երկրում էֆորիա էր։ Ինչ ցեք վախում, եկեք այդ հանկարծության, մեր հայատներում, մեր պատզեզներում, ես ինքս համաձայն եմ, որ մեկը կուզի, ես կխնդրեմ իմ կուսակցությունից, ես ինքս կառաջադրվում ձեր ուզած տեղը։ Պատրաստ եմ յուրաքանչյուրի հետ ընտրություն անել, եթե այդքան համոզված եք, որ այդքան վարկանշում եք, արեք այդ հանկարծություն անենք, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք հրաժարական տվեք այդ հանկարծության։ Ինչ վերաբերվում է Բաղրամյանի պալատկեքը այդ վրաններում, որ մարդիկ իրանց ակցիան են անում, ես ինքս էլ շատ հաճախակի ընդեղ եմ ըլնում։ Այդ ինչի ենք այդպես մոտենում մեր ազգակիցներին, հայ չեն։ Եկեք պայմանավորվեք իշխանությունը ձեր ձեռն ա, ովքեր ձեր ձեր չեն տալի, սաղին վեկալեք տվեք, թուրքերին, թուրքերի հետ ձեր գերիներին փոխեք, բերեք, հասցրեք ձեր օջախներին, գոնե կհասկանաք մի բան, որ մեզնից զզվում եք, միայն մենք կգանք, ձեզնից կզզվենք, եթե այսպես եք շարունակելու։ Ամեն անգամ հիստերից դու սաղիթ հետ անատական խոսացել եմ, ասել եմ, որ ես ձեր ցավը տանեմ, մենք ընկերներ ենք, ես ամեն ինչ անցողի կա, դուք ձեր դիրքորոշումն եք պահում, մենք մեր դիրքորոշումն եք պահում, ինչ ես դալիճից դուրս թշնամի դառնանք, ուր ա տանելու այդ ամեն ինչը, ով շատ շրջապատ ունի, ով շատ հոպարի տղա ունի, էլ գա հաղթի, հա, անարխիայի տանենք երկիրը, երկիրը կործանենք։ Իմ գործընկերոջն եմ ուզում անադառնամ։ Այդ որ վստահաբար սաղին աչ ու ձախ այդ բարերը ցիտում էի, բան եք անում, շաղախում եք, բա դուք ուր եք կռվի վաղ, բա դուք ուր եք, մենք լավ գիտենք դու սահմաններ, որովհետև քո թիկունքն էլ մենք էինք պահում Ստեփանակերտում, Ազգեն ջան, լավ գիտենք ուր դեր ենք, ոնց է ենք, Ստեփանակերտի ավականին ներկա է մեր գործընկերը ստեղ, որը մեկ հատ հարց ունեք, մոտիկացեք մի հատ հարցը, հիմա ես էլ ձեզ ասեմ, ես էս կամ բան եմ արել, բա դուք ինչ եք արել, ես երբեք այդ պլանկից ցածր չեմ իջնի, ես երկիրը սաղինս ա, ու ամեն մեկը իր պարտականություն ունի այս երկրի նկատմամբ, թե որ ոլորտում էտի կդրծևորի, այդ մարդու ցավն էլ տանեմ ես։ Ու ավելավերջում, պարոն քաղաքապետ, մի դիտողություն, առաջուտ մի առաջարկություն ունեմ ձեզ, ես ամեն ինչ ստեղ ինչ դարավ, սա ավականունից տա, ավականները իրար ինչ էլ ասեն, ես կարծում եմ ձեր ոչ մի աշխատակից համայնքային ծառայող իրավունք չունի միջամտի ավականների խոսակցություններին, այդ իրավունք ունեք մենակ դուք, իսկ վարողի ու ավականում մանդատ ունենալու հետ մեկտեղ հավասարը հավասարին իրավունք ունեք այդ դիտողություն անեք դուք։ Այստեղ ոչ մեկ ավականում նիստերի դալիճում իրավունք չունի դիտողություն անի, թե ով ոնց պետք է իրան պահի։ Եվ ամենավերջում եզրափակեմ ելույթս։
Եթե դուք ամեն ինչով ձեզ նմանացնում եք հանրապետականին, որ մենք ունենք 5-հատ մանդատ, հանգարճ չմտածեք, ձեր դիմացը երկիր ծիրանին է։ Ինչ անեք, տասնապատիկ մենակս ավել ձեզ եմ անելու։